Շաբաթ Բրյուսելում հանդիպելու են Նիկոլ Փաշինյանը եւ Իլհամ Ալիևը Շարլ Միշելի միջնորդությամբ Երևանը ակնկալում է դրական առաջընթաց։ Հույս ունեմ հանդիպման ընթացքում առաջընթաց արձանագրել խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններում։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը Իլհամ Ալիևին կոչ է արել ապահովել Լաչինով ազատ տեղաշարժը։ Մեկ ամիս է Արցախ սննդամթերք ու վառելիք չի մտել, Ստեփանակերտը պատրաստվում է վատթարագույն սցենարի։ Որպես այդպես ինչ-որ նկարագրելը բնականաբար մի քիչ շատ ծայրահեղ կլինի, բայց արդեն իրավիճակը օղակը ստեղծում է։ Երևանը հակադարձում է Բաքվի բնապահպանական պահանջներին, հիշեցնելով, որ այս հարցում Ադրբեջանը միջազգային աղյուսակների վերջին տեղերում է։ Թուրքիայի նախագահ Ռեջեպ Էրդողանը հայտարարել է, թե 2025-ին ռուս խաղաղապահները պետք է հեռանան Ղարաբաղից, քանի որ դա եռակողմ հայտարարության պահանջն է։ Ադրբեջանն ու Իսրայելը խորացնում են ռազմական համագործակցությունը, Իլհամ Ալիևը Բաքվում ընդունել է Իսրայելի պաշտպանության նախարարին։ Երևանի ավականու ընտրությունները կանցկացվեն սեպտեմբերի 17-ին, իշխանության թեկնածուն Տիգրան Ավինյանն է, խորհրդարանական ընդդիմությունը դեռ մասնակցության որոշում չունի։ Ռուսական բանակի հերթական բարձրաստիճան զինվորականն է հայտարարել, որ դրությունը ճակատում ծանր է ու անմիջապես ազատվել պաշտոնից։